Ոսկի եւ երեք արծաթ։ Մեծավանում կրկին հաղթական դրամատրություն է։ Հունիսի 6-ին Բաթումիում կայացել է Սևծովյան երկրների ուժային եռամարտի բաժարաշնություն։ Մասնակից 8-ից 10 պետությունների մեծ թվով մարզիկների միջև ծավալված պայքարում Մեծավանը ներկայացնող 8 մարզիկներից 5-ը վերադարձել է ոսկե, 3-ը արծաթե մեդալներով։ Ուժային եռամարտի մարզիչ Արտյոմ Սոլոյանն էլ 75 կիլոգրամ քաշային կարգում սահմանել է աշխարհի ռեկորդ։ Ոսկե մեդալակիր են դարձել 60 կիլոգրամ քաշային Արթուր Արաքելյանը, 67.5 կիլոգրամ քաշային Մանուկ Արմանջանյանը, 60 կիլոգրամ քաշային Սամվել Հարությունյանը, 30 կիլոգրամ քաշային Դավիթ Սոլոյանը եւ մարզիչ Արտյոմ Սոլոյանը։ Արծաթե մեդալակիր են դարձել 48 կիլոգրամ քաշային Միշա Դումիկյանը, 56 կիլոգրամ քաշային Վանիկ Պետրոսյանը եւ 52 կիլոգրամ քաշային Տիգրան Պետրոսյանը։ Հերթական առաջնությանը մասնակցելու համար Մեծավանի հավաքականը մարզային իշխանությունների կողմից կրկին աջակցություն չի ստացել։ Բացը փորձել են լրացնել հովանավորներ Գարիկ և Սերիկ Նահապետյանները, Սարմեն Աթանյանը և Դեկարտ Խանաղյանը։ Անկոտրում կամքի շնորհիվ մեր մարզիկները շարունակելու են հայոց հեռագույնը բարձր պահել այլ ավելի հեղինակավոր առաջնություններում։ Շնորհավորում ենք մեր մարզիկներին՝ մաղթելով մեկը մյուսին հաջորդող հաղթանակներ սպորտ ոլորտում։